Ամերիկյան ընկերությունները ներդրում չեն անի մի երկրում, որտեղ չկա օրենքի գերիշխանություն և ժողովրդավարություն, վստահեցրել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը Ազատություն ռադիոկանին տված բացառիկ հարցազրույցում։ Մայք Պոմպեոն նախորդին էր ժամանել Ալմատի և իշխանությունների հետ դրմփակ բանակցություններից հետո, որոշ փակագծեր բացել Ազատության ղազախական ծառայության հետ զրույցում։ We're committed to that everywhere and always all around the world. Ամենուր եւ միշտ աշխարհով մեկ բոլոր հանդիպումների ժամանակ մենք խոսում ենք մարդու իրավունքների մասին։ Այդ առումով իրական առաջընթաց ենք տեսել Ղազախստանում։ Տեսել ենք, որ նոր կառավարությունը փոփոխություններ է ձեռնարկում եւ ճանապարհ բացում բարեփոխումների համար։ Դա երևում է նաեւ ամերիկյան ընկերություններից, որոնց թիվը գնալով ավելանում է։ Ամերիկյան ընկերությունները չեն կարող եւ չեն գնում երկրներ, որտեղ չկա հարգանք օրենքի գերիշխանության ու մարդու իրավունքների նկատմամբ։ Պետ դեպարտամենտի ղեկավարն արդեն 4-րդ օրն է շրջագայում է յետխորհրդային տարածքում։ Անցած շաբաթվա վերջին Փոմպեոն այցելել էր Ուկրաինա, ապա Բելարուս, Ղազախստան, այսօր էլ վերջին կանգառն է արել Ուզբեկստանում։ Փորձագետներն այս երկրների ընտրությունը պատահական չեն համարում։ Ուկրաինան առանցքային նշանակություն ունի արևմուտքի համար եւ Ղրիմի բռնակցումից հետո արդեն ավելի քան 5 տարի ֆինանսական եւ ռազմական աջակցություն է ստանում ռուսական ագրեսիային դիմակայելու համար։ Եվ պատահական չէ, որ Կիև ժամանելուն պես Մայք Փոմպեոն նախարար Կի Տուրք մատուցեց արևելքում ռուսների աջակցությունը վայելող շրջաններում զոհված զինվորների հիշատակին, հետո էլ հրապարակ ավանդ գծեց Վաշինգտոնը, Ղրիմի բռնակցումը երբեք չի ճանաչի։ Այսօր ես այստեղ եմ շատ հստակ ուղերձով Միացյալ Նահանգների համար Ուկրաինայի պայքարը ազատության, ժողովրդավարության ու բարգավաճման համար հերոսության օրինակ է։ Եվ այդ պայքարին աջակցելու մեր հանձնառությունը անսասան է։ Մենք աներկբա սատարում ենք այս երկրում ժողովրդավարական ինստիտուտները ամրապնդելու նախագահ Զելենսկու ջանքերին։ Պետքարտուղարի այս հայտարարությունը կարևոր էր ոչ միայն նորընտիր Զելենսկու, այլև Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի համար, ում ընդդիմախոսները հիմա փորձում են պաշտոնանք անել հենց Ուկրաինային վերաբերող մեղադրանքներով։ Կոնգրեսական դեմոկրատները մասնավորապես պնդում են, թե Սպիտակ տան ղեկավարը ճնշել է Ուկրաինայի առաջնորդին հանուն սեփական շահերի եւ իր ցանկացած արդյունքին հասնելու համար սառեցրել ֆինանսական ու ռազմական օգնությունը պատերազմական վիճակում գտնվող երկրին։ Թրամփը կտրականապես հերքում է այդ մեղադրանքները, պետքարտուղար Փոմպեոն Պեոնել Կիևում որոշեց թվերը մեջ բերել։ January of 2017 we've provided more than $1 billion 2017 թվականի հունվարի դրությամբ մենք ավելի քան 1 միլիարդ դոլարի աջակցություն ենք տրամադրել Ուկրաինային անվտանգության ոլորտում։ Մեր այս հանձնառությունը մնում է ուժի մեջ, մենք կշարունակենք ֆինանսական օգնությունը, քանի դեռ Ուկրաինան լիովին չի վերականգնել վերահսկողությունն իր տարածքների նկատմամբ։ Մի քանի ամիս է ռուսական ճնշումներից է դժգոհում նաև Բելարուսը։ Նախագահ Լուկաշենկոն, որ ավելի քան 25 տարի առաջ Միութենական պետության համաձայնագիր էր կնքել Մոսկվայի հետ, հիմա հրապարակավ հայտարարում է Կրեմլը, նավթի և գազի գինը բարձրացնելով հարկադրում է իրենց ամբողջովին զիջել ինքնիշխանությունն ու հրաժարվել պետականությունից։ Ամիսներ ձգված բանակցություններից հետո կողմերն անցած տարեվերջին այդպես էլ համաձայնության չեկան ռուսական նավթի գնի և մատակարարումների շուրջ, ինչից հետո Լուկաշենկոն հրապարակային օգնության ոչով դիմեց արևմուտքին, այդ թվում Միացյալ Նահանգներին։ Պուտինի հետ այս տարաձայնությունների ֆոնին այցելելով Մինսկ, պետքարտուղարը հենց ինքնիշխանության հարցն առանձնացրեց։ Միացյալ Նահանգները ուզում է օգնել Բելարուսին իր ինքնիշխան պետությունը կառուցելու հարցում։ Էներգետիկ ոլորտի մեր արդյունաբերողները պատրաստակամ են 100%-ով բավարարել նավթի ձեր պահանջարկը մրցունակ գներով։ Մենք աշխարհում ամենախոշոր էներգաարտադրող երկիրն ենք, ձեզ մնում է միայն մեկ բան՝ դիմել մեզ և վերջ։ Համագործակցությունը խորացնելու պատրաստակամության մասին Մայք Փոմպեոն խոսեց նաև Ղազախստանում և Ուզբեկստանում։ Մոսկվան առայժմ նախընտրում է չարձագանքել պետքարտուղարի շրջագայությանը։ Մենք չենք կարող և չենք ուզում մեկնաբանել մեր գործընկերների հանդիպումները երրորդ երկրների հետ։ Դա նրանց ինքնիշխան իրավունքն է, այսօր հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Արտգործնախարարության դիվանագետներից մեկը, սակայն, անանուն մնալու պայմանով ռուսական վեդոմստին ասել է. Մոսկվան պաշտոնապես որևէ բան չի կարող ասել կամ առաջ Սակայն ակնհայտ է, որ վերջին տարաձայնությունների և Ռուսաստանի հասցեին նախագահ Լուկաշենկոյի կոշտ հայտարարությունների ֆոնին Փոմպեոյի այցը յետխորհրդային երկրներ չի կարող Կրեմլին չանհանգստացնել։